Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ստորագրած օրենքը Մոսկվային հնարավորություն է տալիս երկար ժամանակ տասնամյակներ շարունակ ռազմական ներկայություն ունենալ Սիրիայում։ Հուլիսի 27-ին նրա ստորագրած օրենքով վավերացվել է Սիրիայի կառավարության հետ կնքած համաձայնագիրը, ըստ որի Ռուսաստանը իր ավիաբազան Սիրիայի տարածքում կարող է պահել 49 տարի, գումարած 25 տարի ավտոմատ երկարաձգելու հնարավորությունը։ Վլադիմիր Պուտինի ষ্টորագրած փաստը տեղադրված է Կրեմլի պաշտոնական կայքում։ Համաձայնագիրը ষ্টորագրվել է այս տարվա հունվարին Դամասկոսում։ Այստեղ շարադրված են Լաթաքիայի մոտ գտնվող Հմեյնի ավիաբազան Ռուսաստանի կողմից օգտագործելու, շահագործելու պայմանները։ Այս ավիաբազան Ռուսները առաջորդեն հիմնադրեցին 2015 թվականին և այստեղից սկսեցին ավիահարվածներ հասցնել Սիրիայի նախագահ Bashar al-Assad-ին հակառակորդ ուժերին Արևմուտքը, ինչպես նաև Սիրիայի անդիմությունը, Սիրիայի մարդու իրավունքների ուսումնասիրման ու կենտրոնը բազմիցս հայտարարում ընդդումային, որ ռուսական օդուժը ավելի շատ հարվածում է անդիմադիր ուժերին, քան իսլամական պետության ահաբեկչական խմբավորումներին։ Պուտինի վավերացած փաստաթուղթը այս ամսվա ընթացքում արդեն ստացել է Պետդումայի և Դաշնային խորհրդի հավանությունը։ Հիշեցնեմ նաև որ անցած հոկտեմբերին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր որ աշխատանքներ են տանում որպեսզի Սիրիայի Тарտուս նավահանգստում գտնվող ռազմակայանը ռուսաստանի համար մշտական դառնա։